Անտալիայում այսօր սկսվել է հերթական դիվանագիտական ֆորումը։ Մասնատված աշխարհում դիվանագիտության վերականգնումն է այս տարվա ֆորումի թեման։ Անհրաժեշտ է, որ դիվանագիտությունը իրեն հայտարարի որպես կայունացնող ուժ աճող գլոբալ պառակտման պայմաններում, գրված է ֆորումի կայքում քննարկման օրակարգի վերաբերյալ։ Այն կնշանակվի մինչև ապրիլի 13-ը։ Դիվանագիտական ֆորումին մասնակցելու համար Անտալիա է մեկնել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նա վաղը Ադրբեջանի և Վրաստանի արտգործնախարարների հետ կմասնակցի Հարավային Կովկասում տարածաշրջանային համագործակցության մարտահրավերներ և հնարավորություններ թեմայով պանելային քննարկմանը։ Ի դեպ, երեկվանից Թուրքիայում է նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Վրաստանի վարչապետը նույնպես Անտալիայում է։ Ի դեպ, Իրակլի Կոբախիձեին առաջին անգամ են հրավիրել դիվանագիտական ֆորումին մասնակցելու։ Հրավեր ստացել է Հայաստանի վարչապետը, եթե այո, ինչու չի մեկնել Անտալիա։ Հայլուրի այս հարցմանը դեռ չի արձագանքել վարչապետի մամուլի խոսնակը։ Ֆորումին մասնակցելու է ավելի քան 20 երկրի և կառավարության ղեկավար, ավելի քան 70 նախարար, միջազգային կազմակերպությունների գրեթե 60 ներկայացուցիչ, ինչպես նաև ավելի քան 4000 հյուրեր, ուսանողներ, փորձագետներ, դիվանագետներ և քաղհասարակության ներկայացուցիչներ։